ես իմ սովորությանս համաձայն պետքա ակնոցներս վերցնեմ։ Օ, հալելույա։ Գիտեք ինչն է հետաքրքիր, որ միշտ մոռանում եմ, իմ մոտ միշտ են տպավորությունը, որ ես տեսնում եմ, գալիս եմ, հասնում եմ, փաստի առաջ մեկը հիշում, որ մոտիկը կարիք ունեմ։ Փառք Տիրոջը, ուրախ եմ ձեզ հետ Տիրոջը պաշտելու, ուրախ եմ ձեզ հետ Տիրոջը մեծարելու։ Ճիշտ ասած, որ բացման խոսքը սկսվեց, ես ասեցի, ես ամբողջ երևի այսօրվա այն պատգամս նորից կկիսեմ ու շատ ուրախանում եմ, գիտեք, որ համահունչ իրար հետ նույն թեմայի շուրջ չենք պայմանավորվում իրար հետ, բայց խոսում ենք ամեն մեկս միևնույն մտքի, կարևորագույն փաստերի շուրջ, որը որ մեզ օգնում ավելի հասկանանք, ավելի լրացնենք մեկս մեկիս և աստծո գործը կատարելով հաղթական գնանք առաջ։ Թեման, որ ուզում եմ կիսվեմ և պիտի մի քանի բաժնից կարողանամ զարգացնեմ և ցույց տամ տարբեր անկյուններից հոգևոր հասունության անհրաժեշտությունը։ Ինչքան կարևոր է վերստին ծնվածին հոգևոր աճ ունենա։ Ինչքան ցավալի ու ողբերգական երևույթ է, երբ որ մարդը հոգով, այսինքն վերստին ծնվել է, բայց չի աճել։ Դա նույն խեղաթուրված տեսարանն է, երբ որ տեսնում ենք տարիներ երեխեն ծնվել է ուրախությունը, բայց այդ երեխեն չի մեծացել։ Այդ երեխեն թերաճ է։ Եվ սա ողբերգություն է։ Եվ ամեն մեկս նոր կտակարանի մեջ, մեր բաժինը ստանալով Քրիստոսի մեջ, պարտական ենք ամեն մեկս մեր հոգևոր աճի վրա ուշադրություն դարձնենք, որովհետև դա ստիպողաբար չի, պարտադրողաբար չի, դա պետք է տեղի ունենա հստակ ռեալ պրոցեսի մեջ, աստծո խոսքով սնվելով, Տիրոջ հետ հաղորդակցվելով, Տիրոջ մարմնի մեջ քո տեղը գտնելով և հոգևոր արժեքներ և հոգևոր վերջապես հասունություն ձեռք բերելով փառավորես և օրհնես աստծո Սուրբ անունը, որին ինքը արժանա հավիտյանս, ամեն։ Միտեղ ասում են քահանան փայտի վրա մեխ էր մխում, գյուղի երեխեք ուշադիր նայում են քահանային, թե ինչ անում։ Եվ քանան իր մեջ խորում էր, ասում է, երեխեքը երևի մեխ մխել են սովորում։ Դարձավ երեխեքին, ասավ, երեխեք ջան, մեխ մխել եք սովորում։ Ասին, ոչ պատվելի, մեզ հետաքրքիր է, որ դու փեստ գաս ու մատիտ խփես, ինչ ես ասելու։ Երեխեքը իրանց մոտեցումն ունեն, հոգևոր հասունությունը իրա։ Եվ մեզնից հավատացած եմ ամեն մեկը, պետք է ջան քանի, որպիսի աստուն փառաբանի, աստուն գովաբանի։ Երեխա է, տես, առաջի Կորինթացից 13-ի 11, երբ որ երեխայի երեխուպես էի խոսում, երեխուպես մտածում էի, երեխուպես համարում ունեի, բայց երբ որ այր դարձա, տղայությունը մեկդի արեցի։ Հիմա մեզնից ամեն մեկը հավատում եմ, այստեղ պետք է կարողանա հասկանա, երեխությունը դրսևորվում է երեխական մտածելակերպի մեջ, խոսելաձևի մեջ և երեխական արժեքների մեջ, սա երեխությունը։ Հոգևոր հասունությունը տարբերվում է իր հասունության մտածելակերպի, հասուն խոսելու և հասուն արժեքների մեջ։ Ծննդոց 21-րդ գլուխ 8-րդ խոսքի մեջ կարդում ենք Աբրահամը մեծ խնջույք արավ, երբ որ Իսահակին կաթից կտրեցին։ Սուրբիկ ասում է, Աբրահամը մեծ խնջույք արավ, երբ որ Իսահակը կաթից կտրվեց։ Սա ճիշտ է, և ուղղակի և նույն ժամանակ հոգևոր խորուրդ ունեցող ճշմարտություն է, երբ որ մենք կաթից կտրվում ենք, սա ուրախություն է, որ երեխեն մեծանում է, երեխեն արդեն հասուն կերակուրի ձգտող է և ի վիճակի է մարսելու, և նույնը հոգևորի մեջ, շատ ուրախալի է, երբ որ մենք կարողանում ենք հաղթահարել մանկությունը և մուտք անել հոգևոր հասունություն։ Այստեղ ասեմ քեզ, ամեն օր աստծո խոսքի հետ աշխատելը պարտադիր պայմանա, ամեն օր աստծո հոգու հետ հաղորդակցվելը պարտադիր պայմանա, այստեղ ամեն օր քո հետ քո մտածելակերպիտ մեջ ձևավորելը, որ եկեղեցի գնաս, եկեղեցու ծառայություններից չկտրվես, որոնք օգնելու են քո հոգևոր հասակին և քեզ հոգևոր արժեքներ ձեռք բերելուն։ Մերեք առաջի մաս ուզում եմ նայենք մի քանի ողբերգական երևույթների, որոնք որ փաստ են և իրականություն են։ Հուդան 12-ի հետ մեկտեղ կանչվեց առաքելության։ Հուդան 12-ի հետ մեկտեղ պետք է նստեր 12 աթոռներին և պետք է դատավարություն աներ, բայց քանի որ չգնահատեց իր կանչվածությունը, ավելի տեղ տվեց, ավելի արժեքավորեց ոսկին, քանց իր կանչվածությունը, տեսնում ենք իր ողբերգական հետևանքը։ Ինքը իրան դատեց և ինքը իր կյանքին վերջ տվեց։ Նույն մտքի և նույն վերջապես մտքին հաջորդող տեսնում ենք Եսավը առաջնեկն էր, որդիական առաջնեկության իրավունք իրանն էր,
Բայց Հակոբը կարողացավ մի աման ապուրով առաջնեկությունը վերցնել իրանից։ Եսավն էլ շատ անլուրջ մոտեցա, ասավ, «Ի առաջնեկություն չի սա, պետք է սոված թե ուշքս գնամա, դու առաջնեկություն ես ասում»։ Ինը ասավ, «Դե առաջնեկությունը տուր ինձ, ես էլ քեզ մի աման ապուր կտամ»։ Ասավ, «Համաձայնեմ»։ Եվ Աստված շատ զզվելի նայեց, դրա համար գրված է, «Ես ընտրեցի Հակոբին, մերժեցի Եսավին»։ Անանյան, Սափիրան գնացին իրանց ակարակը ծախեցին, գնի մի մասը թաքցրին, բերեցին մի մասը դրեցին եկեղեցուն ու սուտ ասեցին։ Սուտ գիտակցաբար ստեցին բոլորի աչքի առաջ։ Առաքյալները ասին, «Իրավ այդ գնով ծախեցիք»։ Ասին, «Այո»։ Բում, խփվեց մեկը։ Հետո եկավ երկրորդը։ Ինչն էլ հիմա հարցը տա, «Իրավ այդ գնով ծախեցիք»։ Այո, ասում եմ, լավ, ասում եմ, «Ինչի թույլ տվեցիք Սատանան ձեր սրտի մեջ դնի, որպեսզի Աստծուն սուտ ասեք»։ Ձերն է, ձեր իշխանության տա, ոչ ոք ստիպողաբար ձեզանից չի վերցնում։ Դու իշխանություն ունես, տաս, իշխանությունը չտաս։ Երբ որ տալիս ես մի բան Աստծու հետ, անկեղծ եղի Աստծու հետ, պարզ եղի։ Հուդան չգնահատեց իր կանչվածությունը, Եսավը չգնահատեց իր առաջնեկությունը, Անանյան ու Սափիրան չգնահատեցին իրանց օրհնությունը, առաջի օրհնության, առաջի այդ հոգե վերջապես այդ հոգու լեցունության, Պենտեկոստեի ապրման ժամանակ եւ հոգու հեղեղները պետքա տարածեն։ Հավատում եմ կարողա մեծ, ոչ թե կարողա բնական մեծ կանչվածություն կար իրանց կյանքի մեջ, այդ ժամանակների եկեղեցին այնքան ի վիճակ եղա, որ ամբողջ աշխարհը կարողացան գրավել եւ կարողացան ամենտեղ վկայություն տալ, որ իրանք Հիսուսինն են։ Սիրելիներ, հավատում եմ մեզ ամեն մեկիս պետքա մեր առջև դնենք այս նպատակը։ Մի օրվա մեջ հոգևոր հասունության չեն հասնում, հոգևոր հասունության հասնում են համբերատար աշխատելով, Աստծո խոսքի հետ, Աստծո հոգու հետ հաղորդակցվելով, աշակերտվելով, համբերատար եւ թույլ տալով, որպեսզի առաջի փոփոխությունը մեր մտքի մեջ, մեր մտածելակերպը նորոգվի, մեր մտածելակերպը փոխվի։ Եւ ինչպես Աստծո խոսքը ասում է, որ երեխա երեխու պես է մտածում, երեխու պես խոսում է, երեխու պես համարում ունի, բայց երբ որ հասունացա երեխությունը մեկդի արեցի, երեխությունը պիտի թողնեմ։ Ես պիտի կարողանամ ցույց տամ իմ շրջապատին, որ ես հոգևոր անձնավորություն եմ, հասուն անձնավորություն եմ եւ կարողանում եմ հասուն արժեքներով փառաբանեմ Աստծուն եւ ուրախացնեմ իմ շրջապատի մեջ եղող բոլորին, որովհետեւ ճանաչում եմ Հիսուսին։ Հիմա կամանց իրականությունը, որոնք վկայություն են տալիս, որ այս մարդը հոգևոր աճ ունի, այս մարդը հոգևոր հասուն է։ Առաջինը, հոգևոր հասուն անձնավորությունը տարբերվում է նրանով, որ կարողանում է իր հոգևոր հասունության հետ մեկտեղ ձեռք բերի հոգևոր արժեքներ։ Սա հոգևոր հասունություն է։ Հոգևոր հասունություն, երբ որ դու հասկանում ես, որ կարդալը, աղոթելը դա պարտադրություն չի, այլ քո հոգևոր աճի պայման է։ Եկեղեցի հաճախելը պարտադրություն չի, բայց քո աստվածպաշտության վկայություն է, քո եկեղեցու մի մաս լինելը, ամեն։ Եվ պետք չունես, որ քեզ մեկը զանգի կամ համոզի, դու վերստին ծնված ես, դրա համար պետք է լինես Աստծո տան մեջ։ Սրանք հոգևոր արժեքներ են։ Մեկտեղ հավաքվելը չթողնեք, Տեր Հիսուս ասեց։ Մեկտեղ հավաքվելը, ես կկառուցեմ իմ եկեղեցին, իմ էկլեսիան, այսինքն ինձնով հավաքված, իմ լիազորությունը ունեցող երկրի վրա հարցեր լուծելու։ Եվ ուզում եմ մեզնից ամեն մեկը կարողանա հասկանա եկեղեցու մեկտեղ հավաքված ժամանակ, երբ որ մենք աղոթք ենք բարձրացնում, դա շատ զորավոր է, դա շատ զորավոր է։ Ես հիշում եմ տարիներ առաջ ես կարդում էի մի հատ անցյալի կախարդի, որը որ խայտառակ աստիճանների էր հասել իր կախարդության այդ ծառայության մեջ։ Նա այն աստիճանի կախարդ մեկն էր, որ ասում է, հիմա բաներ կասեմ, որ կարող է ցնորություն թվա, բայց մենք դրա մեջ եղել ենք։ Մենք գիտենք ինչ բանա այլակերպել, մի արարածից այլակերպել, մի ուրիշ մեկի մեջ մտնել, հետո մեկ ուրիշի մեջ։ Եվ հիմա այս մարդը քանի անգամ տիրոջ ձայնը լսել է եւ հանդիպել Տեր Հիսուսի հետ ու փոխվել, հիմա դարձել է Աստծո քարոզիչ։ Պատկերացրեք, ոնց հիմա Սատանայի ուղն ու ծուցը կբացատրի եկեղեցուն։ Ոնց, պատկերացրեք, կանգնած Աստծո ժողովրդի առաջ ասում է, «Մենք որ այն ժամանակ ծառայում ենք Սատանային, մենք չենք հասկանում, որ ինչ մեծ զորություն ունի եկեղեցին, որի մասին ինքն էլ չգիտի, որի մասին հավատացյալներն են չգիտեն, թե ինչ մեծ զորություն կա իրանց կյանքի մեջ»։ Եվ այս մարդը ասում էր, որ երբ որ նրանք մեկտեղ աղոթում են, մենք հանձնարարություն ունենք, որ հարևան եկեղեցին պետք է տակնու վրա անենք, բայց ասում այդ եկեղեցին իջավ ծնգի ու սկսեց աղոթել, ու տպավորությունը այնպես էր, ոնց որ մի հատ ռմբակոծություն հոգևոր մտավ ես մեր ես Սատանայի բանակի մեջ ու զինաթափ արի։
Սիրելի քուրս, սիրելի եղբայրս, մեծ ազդեցություն ունի մեկտեղ հավաքվելը։ Մեծ զորություն կա միաբան աղոթների մեջ։ Դրա համար որպես հոգևոր հասուն մարդիկ ես հավատում եմ մենք ամեն ինչ պետք է անենք, որպեսզի թե մեր վկայությունը, թե մեր բարի լուման եւ թե մեր աղոթքի բարեխոսության խունկը միշտ լեցուն պահենք։ Կարանք ասենք ամեն։ Հոգևոր հասունները կարողանում են հասունի պես խոսալ, հասուն արժեքներ ներկայացնել։ Խոսքի օրինակ, եթե առաջի դարվա եկեղեցին ուներ 7 զարմանալի որակներ, 7 զարմանալի որակներից մեկը, որը որ ինձ համար շատ շատ ազդեցիկ մի բան է, նրանք հավիտենությունից շարժվող եկեղեցի են։ Նրանց համար հավիտենությունը իրականություն էր, նրանք ապրում էին հավիտենությունը մուտք անելու նպատակով, եւ նրանցից բոլորը սպասում էր, որ ավետարանի գործը պիտի անեն այս երկրի վրա, որպես պանդուխ դոտարականներ եւ պիտի մտնեն իրան ճառանգությունը։ Նրանց պետք չէր համոզել։ Ես այեր կարծում եմ գաղտնիքը, երբ որ հալածանք էր, երբ որ նահատակություն էր, ոչ մի բան չէր կարողանում կանգնեցնել ավետարանի գործի մեջ։ Նրանք գիտեին ում են հավատում եւ նրանք գիտեն որտեղից ուր են գնում։ Սիրելի քուրս, սիրելի եղբայրներ, սա հավատում եմ թանկ արժեք է, թանկ արժեք, որ մեզնից ամեն մեկը պիտի կարողանա հավատքով ձեռք բերի։ Ինչեմ ես այս ամենի մասին քարոզում, որ սա լինի մեր աչքերի առաջ, մեր սրտերի մեջ փափագելի եւ ձգտելի, եւ ամեն մեկս մեր հավատքի քայլը անենք, լումաններ դնենք, նախանձավորությունը ցույց տանք, որպեսզի ձեռք բերենք։ Մենք պանդուխներ օտարականներ ենք, ասեմ ձեզ։ Այսօր ավելի քան երբեք աշխարհը մոտեցել է իր խելագար ավարտին։ Ես գիտեմ, շատ մոտ է, շատ մոտ, այնքան մոտ, որ մի օր ազդարարության հրամանը հրեշտակապետի փողի ձայնը, ով որ պատրաստ է այդ օրվան, հափշտակվելու է երկրի երեսից, հափշտակվելու է երկրի երեսից, լսում եք, եւ հավատում եմ մեզնից ամեն մեկը պիտի այդ օրվան սпасելով ապրի, շատ շատ չհարմարվի այս երկրի վրա, որ ոմանց երբ որ նայում ես կյանքի կենսաձևին, ուզում ես հասկանաս, կարքին էլ հարմարվել ես այս աշխարհի մեջ, ինձ կարքի մեջ արմատներ ես գցել, մինչդեռ լսի մենք երկար էստեղ բան չունենք, մեր գնալը այնտեղ է, էստեղ ամեն մեկս մեր հավատքի, մեր աշակերտության, մեր ավետարանի հնազանդության վկայությունը պետքա տանք, այո եւ ամեն, բայց էստեղ իբերեք երկար չհարմարվենք։ Մեր տունը երկինքն է, որտեղ Տեր Հիսուսը հոր աչքողը նստած ու նա խոստացել է, որ մեզնից ամեն մեկը իրան ընդունող, իրանից ծնված պիտի ժառանգի այն ժառանգությունը ինքը պատրաստել է։ Ալելույա։ Եվ դրա համար հիմա ուզում եմ խնդրեմ քուրս ու եղբայրս, առաջի դար հոգևոր եկեղեցի, առաջի դար հոգևոր արժեքներով, նահատակության սպառնալիք, կարամ ասեմ կար, բայց իրանց համար դա դարձել էր արդեն կարելի ասել նորմալ երևույթ։ Իրանց համար նորմալ երևույթ էր հալածվելը, Քրիստոսի համար պատժվելը եւ նորից ուժ ստանալը եւ քարոզելը։ Իրանց համար նորմալ երևույթ էր։ Այսօր եթե մեկին միտեղ հալատում են, ծեծում են, ողբերգական սկո դեմքով ընդունած բոլորը ցավակցում են, մինչդեռ կարծում եմ պիտի ուրախանան։ Տեր Հիսուսը ասաց, ուրախացեք, երբ որ ձեզ իմ անվան համար կնախատեն կամ կհալածեն։ Արժեքների տեսեք տարբերությունը, աշխարհը ողբում է, հավատացյալները ուրախանում են, հավատացյալները ուրախանում են։ Մեր եղբայրներից մեկ աշխատում էր գործարանը, եւ գործարանի աշխատողները մեկ էլ սկսում են ձեռ առնել, հավատքին կպնել, էսել որ չի կարողանում իրանց լեզվով իրանց պատասխան տա, ուժերը հավաքում է, մեկ ասում, «Այ Աստված ձեզ ողորմա»։ Եկեն կողի ցեխի աշխատողներն ասեն, «Արա Վալոդ, իրանց լեզվով քեզ հայոես, գիտես»։ Չի հասկանում ինչ ասում, հասկանում ես, նա համար է թե անհասկանալի մի բան, Աստված քեզ ողորմա։ Այո, թող ողորմա, որովհետեւ Աստծո ողորմությունը, օրհնությունը, Աստծո ողորմությունը օգնական մի բան ամեն մեկիս։ Պողոսը իր հալածանքների եւ իր նեղությունների մասին 2-րդ Կորինթացիների 11-րդ գլխի մեջ 24-ից 33 համարների մեջ ասում է, «Այսօր համար համաձայնված եմ նախատինքների, հալածանքների եւ դժվարությունների»։ Ես ուզում եմ անկեղծանանք, էլի մի հատ խնդրում եմ, քանի մարդ եք տեսել, որ համաձայնա նախատինքի, հալածանքի, դժվարությունների, քանի մարդ եք տեսել, որ համաձայնա։ Անկեղծ ասեմ, ես հլա դեռ մեկին չեմ տեսել։ Առաջին մարդը, ով ինձ զարմացրել է արմատապես, եւ լուրջ մարտահրավերն է, թե որ թե ուսումնասիրեմ իր կյանքը, եւ թե հասկանամ ես դավանանքի հիմքում ինչ անգած, ինչի հիման վրա ինքս ասեմ, ես համաձայնվել եմ, ես ուրախ եմ, երբ որ ես հալածվում եմ, երբ որ ինձ նախատում են, ես ուրախ եմ, ինչն է հիմքում ընկած, բանից պարզվում է, հիմքում ընկած է Աստծո շնորհքի ճանաչողությունը։
Քանի որ իմ շատ հայտնություններից համար, որովհետև ես չհպարտանամ սատանայից, սատանայի հրեշտակին իշխանություն տրվեց, որ խայթի ինձ։ Ես սրա համար ասում եմ, ես 3 անգամ տիրոջ աղաջեցի, որ ինձանից հեռացնի, Տերն ինձ ասավ. Պողոս, իմ շնորհքը քեզ բավարար է։ Իմ զորությունը դրսևորվում է տկարությանդ մեջ։ Եվ ասում եմ, սրա համար համաձայնված եմ, ինչի որտեղ երբ որ կտկարանամ, այն ժամանակ կզորանամ։ Սելի քուրես, սելի խփաները ցավատում եմ մարտահրավերը, հասունության մի հատ ուրիշ աստիճան, որտեղ մարդը կարողանում է իր տկարության մեջ քաղել Աստծո շնորհքը, զորանալ, հաղթական ծառայել ու ամենտեղ վկայել, ինչ որ եմ Աստծո շնորհքով եմ։ Ինչ որ եմ Աստծո շնորհքով եմ։ Եվ հավատում եմ ամեն մեկիս համար սա զորավոր մի բան է, որպեսզի ճանաչեմ նրան, որպեսզի նրա հարության զորությունը մինչև հասնեմ մեռելների հարությանը, խնդրեմ, իր կյանքի նպատակ, Պողոս ինչ նպատակ ունես, մինչև մեռելների հարության հասնեմ, ինչպես, ճանաչեմ նրա փառքի մեծությունը, զորությունը, նրա վերջապես շնորհքը, Քրիստոս ճանաչեմ, մինչև կհասնեմ Աստծո մնացած սուրբերի հետ, այն փառավոր ժառանգությանը, որ Տերը պատրաստել է, հոգևոր հասունները, հավատացած եմ, պիտի կարողանանք ամփոփենք, նրանք ունեն հավիտենականությունից շարժվող ներքին ապրումներ, հավիտենությունը նրանց համար եւ փափագելի է, եւ իրական է, եւ ռեալ է, եւ նրանք ապրում են, կարծես արդեն հավիտենության մեջ են, օքեյ, կարծես, որովհետեւ հիմա դու քայլում ես հավատքով, այն ժամանակ պետք է տեսնես երես առ երես, Տերը թող օգնի մեզ, որպեսզի մենք կարողանանք գնահատել եւ շարժվել առաջ։ Հիմա նայենք Մովսեսին, Եբրայցի 11-րդ գլուխ 24-ից 26 համարների մեջ ներկայացված է Մովսեսի կյանքը։ Հավատքով Մովսեսը երբ մեծացավ, ուշադիր եղեք, հավատքով Մովսեսը երբ մեծացավ, չընդունեց Փարավոնի աղջկա որդուի կոչվելը, ավելի նախընտրեց Աստծո ժողովրդի հետ չարչարվել, քան թե մեղքի ժամանակավոր զվարճությունը ընդունել, ավելի նախընտրեց Աստծո ժողովրդի հետ հալածվել, քանց թե Փարավոնի տան առոք փառոք վիճակը ընդունել։ Անկեղծ ասեմ, նորից մարտահրավեր է սա, նորից մարտահրավեր, այսօր մարդիկ պատրաստ են հարմարավետության համար, կյանքի ապահովության համար, ինչ կեղծիքների, ինչ ստերի, ես չես իմանում, ինչ քայլերի գնան, ինք միտ ձևի իրանց կյանքի իրավիճակը փոխեն, հարմարավետ։ Ես դեմ չեմ, գիտեք, ձգտումով, փափագով, կյանքի աշխատանքով, Աստուն վստահելով, քայլ քայլ աճելու, մեծանալու եւ հասնելու։ Ես հավատում եմ դրան։ Բայց ես դեմ եմ, երբ որ մենք կորցնում ենք հոգեվոր իրականությունը եւ նախընտրում ես երկրավոր արժեքներն ու երկրի փառքը, ճիշտ կարծես մոռացած լինենք մենք ուր ենք գնում։ Հիմա Մովսես ո՞նց կարողացար, նորից կանչվածության հարց է։ Այս մարդը իր մեջ հասկացավ, որ ինքը եգիպտացի չի մեկ, ինքը Աստծո կանչ ունի երկուս, իր առաջ ընտրություն է, կամ պիտի մտնի իր կանչվածություն, կամ պետք է գնա Փարավոնի տան փառքն ու վայելչությունը ընդունելու եւ ապրելու։ Եթե մտներ Փարավոնի, ես չեմ կարծում, որ այստեղ ինչ որ մի հատ սխալ կար, որովհետեւ այդտեղ ինքը արդեն ծնված է, իր ծնողները հավատքով իրան երբ որ դրեցին ծղոտի ամանի մեջ, այդ նպատակով էր, որ ապրի, փրկեն այդ երեխո հոգին։ Բայց երբ որ մեծացավ, ուշադիր եղեք, երեխա ժամանակ ինքը այդ ընտրությունը չի կարող անի, երբ որ մեծացավ, երբ որ հոգևոր հասունություն եկավ արդեն, նա իր հետ բերեց խորը ընտրություն եւ ճիշտ արժեքների ընտրություն, ավելի նախընտրեց հալածվել, ավելի նախընտրեց չարչարվել, քան թե ժամանակավոր մեղքի զվարճությունը վայելել։ Նորից հոգևոր հասունությունը մեզ օգնելու է ձեռք բերելու հոգևոր արժեքներ, արժեքներ, որոնք այս աշխարհի համար խենթություն է, այս աշխարհը նայում է խենթի պես մեզ, այս աշխարհը նայում է ոնց որ չգիտեմ ինչ բառ օգտագործեմ, որ փորձի հասկանա ու շատերի կյանքն էլ չի հասկանում, ինչի, որովհետև մեր համար հոգևորը, հավիտենականը, Աստծո հետ լինելը ավելի թանկ է, քան մարդկայինը, քան մեղքի ժամանակավորը եւ ունայնը, կարող ենք ասել ամեն։ Հոգևոր հասունացավ եւ կարողացավ նախընտրել, կարողացավ ճիշտ որոշում անել։ Այստեղից ուզում եմ ամեն մեկս կարողանանք մեր սրտերի մեջ այսօր վերցնենք այս հասունության եւ հոգևոր արժեքներով հարստանալու կոչը, ամեն մեկս վերստին ծնված ամեն Աստծո երեխա պարտական է աճելու, պարտական է մեծանալու, որովհետեւ Սուրբ Գիրքը ասում է, լսեք,
Երբ որ մեկ երեխա է, նա չի կարողանում արդարության խոսքը այնպես տիրապետել, ոնց որ որ պետքնա։ Եվ Եբրայեցիս նամակի մեջ խոսքերնակ հեղինակը շատ սիրուն ձևով մեկնությունն է տալի այդ ձև, եւ կուզեմ ես պահը կարդամ, նայեք ասում է, քանի որ եթե երեխա ես, արդարության խոսքին անհմուտ ես։ Շատ բաներ ունեմ ձեզ ասելու, բայց ձեր լսելիքները բթացան, թե պետք էր որ ժամանակին նայելով դուք սովորեցնող եղեք, բայց կրկին Աստծո պատգամների սկզբունքների այդ առաջի եղնելը, կաթի եք կարոտում ոչ թե հաստատուն կերակուր, ուշադիր եղեք, քանզի կաթընկերը անհմուտ է արդարության խոսքին, որովհետև երեխա է։ Քանզի կաթընկերը, ով որ կաթով է ապրում, նա անհմուտ է արդարության խոսքին, բայց հաստատուն կերակուրը չափահասների համար է, որոնց զգայարանքները վարժված են բարին ու չարը զանազանելով։ Հոգևոր հասունությունը կարողանում է հոգևոր հասունություն, լսում է մի բան, այդ լսածը կարողանում է ֆիլտր անի, այդ լսածը կարողանում է հասկանալ եւ աղբյուրը տեսնել։ Հիշեք, հոգևորի համար շատ կարեւոր է, եթե ոմանք լսում են ուղակի ինֆորմացիա, հոգևորը լսում է շարժարիթ այդ ինֆորմացիայի, որտեղից է եւ ուր է տանում։ Եվ նորից ուզում եմ հիշեցնեմ Աբրահամին, Իսահակին կաթից կտրելու համար Աբրահամը այնքան ուրախացել էր, որ մեծ խնջույք արավ իր տանը։ Ես ասում եմ Երանի որ բոլոր մեր եկեղեցի կողները հոգևոր հասունությամբ կարողանան ձեռք բերեն հոգևոր արժեքներ, ձգտեն հաստատուն կերակուրի, հաստատակամ հասկանալով իրանց կանչվածությունը Աստծուց, ռեալիզացնեն ու իրականացնեն։ Ամեն։ Չարլզ Ֆինեյ ասում էր՝ դու ազատ ես անելու ինչ որ կուզես։ Դա քո կյանքի ազատությունն է, դու դրա մեջ ես, բայց հաճույք բավականություն կստանաս այն ամենից, ինչ որ քո համար որոշված է։ Հաճույք ուրախություն կստանաս, երբ որ իրականացնես այն, ինչ որ Աստված քո համար որոշել է, կարանք ասենք ամեն։ Եվ այս ամենին դու ծանոթանում ես հավատքով, դու հասկանում ես, որ ամեն մեկս մեր առջև պետքա դնենք այս նպատակը, Տեր Աստված, ես անկեղծ ձեզ հիմա թույլ տվեք իմ կյանքից մի քանի բաներ պատմեմ։ 93 թվական հանդիպել եմ Տեր Հիսուսի հետ եւ կյանքս նվիրել եմ եւ մինչեւ օրս ես փափագով ու ձգտումով ուզում եմ իրականացնեմ այն ամենը, ինչ որ Տերը ունի։ Ուր ուղարկես կգնամ, ինչ բերանս դնես կկարոզեմ։ Եկավ ժամանակ, Տերը ինձ ցույց տվեց, որ ես քեզ պետք է Հայաստանից հանեմ։ Ես իմ շրջապատի մեջ ասում եմ, լսեք սիրելիներ, Աստված ինձ մի օր Հայաստանից հանելու է։ Ոչ անձնագիր ունեմ, ոչ զինվորական գրքույկ ունեմ, բայց ասում եմ, Աստված ինձ հանելու է։ Եվ մի օր էլ աղոթքի մեջ տեսա, թե անձնագիրը, թե այդ վերջապես զինվորական գրքույկ առջևս եկան, այնքան ռեալ էր, որ ձեռը ստանայի կվերցնեի։ Եվ ավելի հաստատեցի ու ասեցի, որ լսեք, Աստված հանելու է ինձ այստեղից։ Ուրա տանելու չեմ իմանում։ Երբ որ Աստված տարավ Ռուսաստան, ավելի բաշկիրների մեջ մուսուլմանական ցուրտ, ահավոր կլիմայական պայմաններ, որ նկարագրել չեմ կարող, կներեք, դա ինձ համար ոնց որ մի հատ կինո եղներ։ 11 տարիներ, հունիսը ամառջի, օգոստոսը ամառը վերջացել է, վերջ։ Ձուն այնքան ձուր, որ մի օր եպիսկոպոսին մոտեց, ասի, ամբողջ ամառը բավականա, որ ես ձունը հալի, այնքան ձուն կար այդտեղ։ Բայց նայեք, ես գիտեմ, որ Աստված ինձ կանչել է այնտեղ։ Ես գիտեմ, որ կլիմայական պայմանները ինձ համար շատ ծանր են։ Բայց նայեք, Աստծո վախ ունենալով ես ռիսկ չեմ արել, ոտս ոտիս առաջ դնեմ։ Ռիսկ չեմ արել դուրս գամ մի տեղ, որ իմ մարդկային հարմարավետությունը փնտրեմ։ Ես առանձնացել եմ արցունքներս, չեմ թաքցրել, աղոթել եմ, ասեմ, Տեր Աստված, եթե աշխարհում մի տակ տեղ կա ինձ, մի տակ տեղ էլ չեմ դիմանում Տեր։ Էլ ուղղակի չեմ դիմանում, խնդրում եմ, ես գիտեմ դու մեծ քահանապետ, դու ինձ հասկանում ես։ Եվ ասեմ ձեզ, շատ պատգամներ ես որ քարոզում եմ, դա կյանքից վերապրած է, դա կյանքով ճանաչած պատգամներ է, որ ներկայացնա, թե ով է Հիսուսը ինձ համար, նա ինձ հասկացող է։ Նա ինձ բոլոր են սրտի բաբախումները գիտի, ինչի համար իմ սիրտս ինչի է բաբախում, նա լրիվ գիտի։ Ես եղել է ժամանակ, որ ասել եմ, Տեր, դու ամեն ինչ գիտես, ու շնորհակալ եմ, որ դու ինձ հասկանում ես։ Ես կարիք չունեմ երկար բարակ ներկայացնել, թե ինչ վիճակի մեջ եմ, դու ինձ հասկանում ես։ Եվ հերթական անգամ գալիս է ժամանակ, ու Աստված դուրս է բացում դեպի Միացյալ Նահանգներ, անսպասելի, ընկերս գալիս է Մասաչուսեթսից, բերում է հրավեր, արի քարոզի մեր մոտ, գալիս եմ, պտտվում եմ 3 նահանգներում, Մասաչուսեթս, Ֆլորիդա, Կալիֆոռնիա, եւ խնդրեմ, Աստված այստեղ դնում է Հովիվ Ալեքսի սրտի մեջ, որպեսզի գամ եւ ծառայություն սկսեմ ու գնանք առաջ։ Աստծո գործերը դեսեք ինչ հետաքրքիր է։ Մենակ Աստված կարա այնպիսի մարդու կյանքի մեջ ներգործի եւ այդ իրականությունը փոխի, որ կողից նայես, ասես, կներես, էսի դու հեքիաթ ես պատմում։ Դա հնարավոր չի։ Բայց մի կարևոր բան ուզում եմ շեշտեմ։ Հոգևոր հասունություն ձեռք բերելով
Ես խուսափել եմ մարդկայնորեն ծրագրեմ, կերտեմ իմ ապագան։ Ես մարդկայնորեն խուսափում եմ մինչև հիմա Աստուն բերեմ իմը։ Սրտի խորը փափագով ամեն օր խնդրում եմ կնոջս հետ միասին Տեր, տուր մեզ շնորհք, մենք լինենք զգայուն քեզ։ Տուր մեզ շնորհք, հասկանանք քո կամքը։ Տուր մեզ շնորհք, շարժվենք Սուրբ Հոգով։ Տուր մեզ շնորհք, իրականացնենք այն ամենը, ինչ որ դու ունես մեզ համար։ Ամեն։ Մայր Թերեզան, երբ որ Կալկուտայի ամենա Հնդկաստանի ամենաախքատ քաղաքներից մեկում Կալկուտայում հիվանդ բորոտի ոտերա լվանում։ Եվ այս ժուրնալիստը նկարահանող ասում է՝ «Միլիոն դոլար տան, ես էսի չեի անի»։ Միլիոն դոլարով չի անի։ Մայր Թերեզան ժպտում ասում է՝ «Լսի տղա ջան, ես էլ չի անի»։ Բայց ես էս ամենը անում եմ Աստծո սիրով։ Գիտեք ինչի՞։ Որովհետև 15 տարեկան հասակում, երբ որ ճանապարհվում էր իր հոգևոր դեպի իր հոգևոր կանչվածություն, ասում էր՝ «Տեր Աստված, ես իմ կյանքս լիովին տալիս եմ քեզ, ուր ուղարկես կգնամ, ինչ որ կասես կանեմ»։ Մի կին, ով կարողացավ դուրս գա կենտրոնական հերոստատեսություն ու կենտրոնական հերոստատեսությամբ Հնդկաստանի բոլոր մարդկանց ասելու սիրելի հնդիկներ, խնդրում եմ ձեզ, երբ որ ձեր երեխեքին ծննդաբերում եք, աղբը մեկ կցի, բերեք տվեք ինձ, ես կպահեմ։ Ասում են՝ Մայր Թերեզա, ինչ ես դու այդ ամեն անում։ Որովհետև ասում են՝ ամեն ծնված երեխու մեջ ես տեսնում եմ իմ փրկչի պատկերը։ Ամեն երեխու մեջ ես տեսնում եմ իմ փրկչի։ Ամեն երեխա պոտենցիալ ժառանգորդ է։ Նորից մեր մարդկային արժեքների շուրջ ցա խնդուց, բայց սա հոգևոր հասունություն ձեռք բերող իրականություն է։ Սիրելի քուրեր, սիրելի եղբայրներ, հավատում եմ ժամնա հասկանանք, ես չգիտեմ արժևում ինչեր է սպասվում, բայց գիտեմ, որ օր-օրին մեզ մոտեցնում է այդ փառավոր ավարտին, օր-օրին, ասեմ ձեզ։ Հիսուսը միշտ արել է քայլ, որ աշխարհը եղել է շփոթված ու աշխարհը չի սպասը, հիշեք։ Երբ որ 2000 տարի առաջ Բեթլեհեմում ծագեց Աստղը, ոչ մեկ նրան չէր սպասում։ Նրա համար անգամ տեղ էլ չկար։ Ստիպված էր մսուրի մեջ։ Ձեր Աստված օգնի, որ մենք այսօր պատրաստ եղնենք, այսօր մենք ոչ թե ուղղակի խոսանք, այլ մեր սիրտը պատրաստ եղնի, որ ուզենանք Տեր քեզ հետ միանալու։ Մենք հասկանանք, որ մեր տունը այնտեղ է։ Մեր տունը այնտեղ է։ Այստեղ բանդուղ դոտարականներ ենք, այստեղ ոչ մի բան մնայուն չի, այստեղ ամեն ինչ փոփոխական է, կարանք ասենք ամեն։ Եվ դրա համար հասկանալով հանդերձ ապրենք այնպես, որովհետև ոմանց կյանքին, որ նա ամեն ասում է, այս տնաշինները նենց են ապրում, ոնց որ հավիտենական կյանքը ստեղ է։ Ասեն, լսեք, մեկ հարմարվի, ստե շատ վատ է, աշխարը պետք անցնի Սուրբ Գիրքը ասում է, բայց Աստծո կամքը կատարողները պիտի մնան։ Հոգևոր հասունները կարողանում են մտնել Աստծո ծրագիր, կարողանում են մտնել Քրիստոսի սիրտ, կարողանում են հասկանալ իրանց համար որոշվածը, կարողանում են իրականացնել և ուրախությամբ էլ երկինք մտնել։ Դուարտ Մուդին իր ամբողջ կյանքի մեջ 50 միլիոն մարդ բերել է տիրոջը, 50 միլիոն մարդու փրկության պատճառը եղել։ Եվ ականատեսները ասում են, վերջի օրերը իր կյանքի անկողնու մեջ տկար, մեկ էլ հանկարծ նստեց անկողնու մեջ, ձեռքերը հառեց երկինք ու ասավ հետևյալը. «Այսօր իմ թագադրության օրն է, այսօր ես իմ փրկչին պետք է տեսնեմ, ոնց որ որնակա», ասավ, գլուխը դրեց բարձին ու գնաց։ Տեր Աստված, ես ինչ ձև են ապրում այս սուրբերը, ես ինչ ձև են ապրում, հասկանում ես, այսինքն աշխարհը նրանց համար ուղղակի մի հատ ժամանակավոր ընթացք էր, որ պետք է անցնեին ու պետք է գնային իրանց հավիտենական բնակարանը։ Սիրելի քույրեր, սիրելի եղբայրներ, կոչ եմ անում ամեն մեկիդ, ուշադիր եղեք ձեր հոգևոր աճին, ուշադիր եղեք ձեր հոգևոր արժեքներին, ուշադիր եղեք ձեր հոգևոր հասունությանը, ուշադիր եղեք ձեր հոգևոր մտածելակերպին, մեկ թույլ տա խառնուրդը, մեկ թույլ տա, տեսել եք երեխեք, տեսել եք երեխեք, որ գալիս են մոտդ, կանգնում են, խոսում են, նենց ուզում ես հասկանաս, էսի երեխա է, թե մեծացած, փոքրացած երեխա է։ Հասկանում եք, ու տեսանը շատ շատ ահավոր վատ է, որովհետև երեխությունը գեղեցիկ է երեխության ժամանակի մեջ, հոգևոր հասունությունն էլ գեղեցիկ է հոգևոր հասունության մեջ, բայց ողբերգությունն է, երբ որ տեսնում ես 20-30 տարի ու տեսնում ես մանուկ, տեսնում ես մանուկ, ոչ մի բան չի փոխվել, մտածելակերպը չի փոխվել, արժեքները չի փոխվել, կյանքը չի փոխվում, ու խնդրեմ, ինչի՞, որովհետև ուշադիր չի եղել։ Շատ բաներ ունեմ ձեզ ասելու, ես կարդում եմ Եբրայեցի նամակը եւ ուրախանում ինչքան կուզեի, բայց ասում եմ, չեմ կարող, որովհետև ձեր լսելիքները բթացան, դուք չեք կարող մարսել, այն ինչ որ ես ձեզ ուզում եմ ասեմ, եւ ես ուղղակի ուզում եմ հասկանամ, ինչքան խորը բաներ կա, որ պետք է իմանանք, բայց դրա համար պետք է հոգևոր հասուն,
Amen. Որտեւ երեխուն մենակ ինչա պետք կաթա պետք։ Բայց հասուն հասուն մարդկանց կներես կաթով չես սպառարի։ Նրանց պետք է հաստատուն կերակուր։ Եվ այդ հաստատուն կերակուրը այնքանով է նրանց կյանքի մեջ պահանջված եւ այնքանով է դրսեւորվում, որ նրանք ի վիճակի են զանազանելու։ Եվ բարին ասեն բարի, չարին ասեն չար։ Ասեն այս բանը աստվածանից է, այս բանը աստվածանից չի։ Ամեն։ Եվ դրա համար աղոթք եմ անում, Տեր Աստված օգնի մեզ, Պողոսի նման կարողանանք ասել, որպեսզի հասնեմ նրան, որպեսզի ճանաչեմ նրան, որպեսզի ճանաչեմ նրա հարության զորությունը, մինչև հասնեմ մեռելների հարությանը։ Խնդրեմ, հոգևոր արժեքներով հարստացած մարդ։ Մովսեսը մեծացավ, հասունություն ձեռք բերեց եւ մերժեց։ Մերժեց աշխարը, մերժեց Փարավոնի տունը, մերժեց Փարավոնի տան փառքը, մերժեց հաջորդ սերունդ հնարավոր է մի օր էլ Փարավոն ինքն ներներ։ Որտեղ Փարավոնի տան մեջ մեծացած է, պոտենցիալ մեկն է, բայց մերժեց։ Հանուն Աստծո ժողովրդի հետ ժառանգության, հանուն Աստծո խոստումների, հանուն Աստծո հետ լինելու։ Եթե պատրաստ ես, քեզ կոչեմ անում կանգնենք ոտքի։ Թող ես պատգամը լինի մարտահրավերի պես քո համար, ուղղակի խնդրում եմ քո արձագանքը, եթե ի վիճակի ես իմ հետ աղոտ կանելու, ասելու, ես քո հետ եմ, ես ուզում եմ այդ հոգևոր հասունությունը։ Ես ուզում եմ հոգևոր հասունության հասնեմ, ես ուզում եմ հոգևոր արժեքներով հարստանամ, ես ուզում եմ։ Ես ուզում եմ մերժեմ երեխությունը, ես ուզում եմ թողնեմ երեխությունը, ես ուզում եմ Քրիստոսի միտքը ունենամ, ես ուզում եմ հոգևոր ճիշտ արժեքներով հարստացած շարժվեմ առաջ, ամենտեղ աղուլու սեղնեմ, ամենտեղ, ամեն, եւ ամենտեղ խոսամ նրա փառքը, նրա մեծությունը, որովհետեւ նրանով կամ, նրանով ապրում եմ եւ նրանով գոյություն ունեմ։ Հզոր Աստված, քեզ տալիս եմ փառք ու պատիվ, քեզ տալիս եմ շնորհակալություն եւ գոհություն։ Քո մեծ սիրո հոգատարության համար, գթության, ողորմության համար մեր բոլորի կյանքի մեջ։ Աղոթում եմ օգնի Տեր ամեն մեկիս, ամեն մի քրոջս ու եղբորս հոգեվոր աճի մեջ Տեր։ Օգնի հաղթահարելու մանկությունը, օգնի հաղթահարելու Տեր մարմնավոր իրականությունը եւ կարողանան հոգեվոր հասունացած, հոգեվոր արժեքներ ձեռք բերած, հաստատուն կանգնեն ամեն մեկ իր տեղը, սրտի խորը զգայունություն հանդեպ դեպի քեզ, դեպի քո խոսքը, դեպի քո կանչը, դեպի քո աստվածային ծրագիրը, եւ բոլորը կարողանան իրականացնել այն ամենը, ինչ որ դու ունես մեզ համար։ Օրհնում եմ քո մեծ Սուրբ Հավիտենական անունը, Տեր Տերերի եւ Թագավոր Թագավորների, մեծ արվի քո Սուրբ Հիասքանչ Պատվական անունը։ Որոշում ենք անում, որ անմնացորդ նվիրվեն քեզ։ Որոշում ենք անում անմնացորդ ապրելու քո համար։ Ոնց որ դու եկար աշխարհ եւ ապրեցիր մեզ համար, քո կյանքը զոհեցիր մեզ համար, մենք էլ հավատքով ընդունած որոշում ենք անում, որ ապրենք քեզ համար, իրականացնենք այն ամենը, ինչ որ դու որոշել ես մեզ համար։ Թող քո անունը փառավորվի եւ քո անունը մեծարվի մեր բոլորի կյանքի մեջ, մեկտեղ հավաքվելու մեջ, ամեն մի քրոջս ու եղբորս կյանքի մեջ, նրանց քայլերի եւ գործերի մեջ, թող անունդ մեծարվի եւ փառավորվի։ Քեզ գոհություն ու շնորհակալություն հիմա եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։